Էլեն Խնկոյան, ճառագայթաբանության ոլորտում բարձր պատասխանատվության համար։ Պարգևատրվում է առողջապահական ոլորտում բացառիկ նվիրվածություն ցուցաբերելու համար։ Արմենուհի Ջանջուղազյան, իրավական մտքի և սկզբունքայնության օրինակ, փաստաբանական ոլորտում ոլորտի առաջատար։ Նորայր Նվերի Ղուկասյան, կյանքի շարունակականության պահպանման նվիրյալ, մանկաբարձ գինեկոլոգիայի ոլորտում պրոֆեսիոնալիզմի համար։ Սահակ Արարատի Սարիբեկյան, շարժման ազատության վերականգնման բարձրակարգ մասնագետ։ Պարգևատրվում է օրթոպեդիայի և վնասվածքաբանության ոլորտում բացառիկ նվիրում ցուցաբերելու համար։ Նարինե Սուքիասյան, առողջ ժպիտի ձևավորման առաջատար, տարվա երիտասարդ ստոմատոլոգ։ Մանվել Ենգիբարյան, գործարար և նորարար մտածողության և կայուն զարգացման օրինակ։ Պարգևատրվում է բիզնեսի և տնտեսական զարգացման ոլորտում նշանակալի ներդրման համար։ Հունան Ավետիսյան, նորարար ձեռնարկատիրության առաջատար, ձեռնարկատիրության և նորարար մտածողության համար։ Արմեն Իսահակյան, առողջապահական կառավարման արդյունավետ ղեկավար։ Պարգևատրվում է առողջապահության ոլորտում պատասխանատու և արդյունավետ ղեկավարման համար։ Շնորհավորում եմ Պառլամենտ ամսագրի հոբելիարական 15-ամյակը, ցանկանում եմ ձեզ միայն և միայն առաջխաղացում, նորանոր ձեռքբերումներ։ Շնորհակալ եմ այդ գեղեցիկ մրցանակի համար։ Շնորհակալություն։ Բարի երեկո բոլորին։ Գայանեին շնորհավորում եմ, ինչպես նաև Պառլամենտի ողջ թիմին, ասեմ, որ պրոֆեսիոնալներով լի ամսագիր է։ Շատ շնորհակալ եմ մրցանակի համար։ Բժշկի գործը շատ պատասխանատու, իհարկե նաև շատ հաճելի գործ է, բայց շատ կրկնակի անգամ պատասխանատու, հատկապես ճառագայթի գործը, ճառագայթաբանի, քանի որ մեր պատասխանից է կախված հիվանդի հետագա վարումը։ Այդ իսկ պատճառով շնորհակալ եմ այս բարձր գնահատանքի համար և ամենակարևորը մաղթում եմ, որպեսզի ձեր ամսագիրը ունենա էլ ավելի նոր հաջողություններ և համալրվի նոր գործընկերներով։ Շնորհակալ եմ։ Տիկին Գայանե ջան, շնորհավորում եմ ձեզ և շատ շնորհակալ եմ մեր աշխատանքը գնահատելու համար։ Շատ, շատ ուրախ եմ ծանոթանալու ձեր հետ և ձեր ամսագրի հետ։ Շատ շնորհակալություն։